Թուրքիայի արևելյան Էլիազիկ նահանգում գրանցված երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը հասել է 22-ի, 1015 մարդ տարբեր աստիճանի վնասվածքներ է ստացել։ Հայտնում են լրատվամիջոցները, հղումանելով արտակարգ իրավիճակների և տարերային աղետների գործակալության տարածած հաղորդագրությանը։ Հիշեցնենք, 6.8 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունեցել 3 Երևանի ժամանակով 21:55-ին։ Աղետի գոտում աշխատում է Թուրքիայի 28 նահանգի ժամանակ 493 փրկարարական ջոկատ։ Փրկարարական աշխատանքները Թուրքիայում շարունակվում են։ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը քննադատել է Ադրբեջանում փետրվարի 9-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախապատրաստական փուլը։ Պատվիրակությունը հաստատել է, որ քաղաքական որոշ գործիչներ չեն մասնակցել ընտրություններին դատվածություն ունենալու պատճառով։ Մինչդեռ Ստրասբուրգյան դատարանը փաստել էր, որ ընդդիմության այդ ներկայացուցիչներն ազատազրկվել էին կեղծ մեղադրանքներով։ Կառույցը արձանագրել է, որ Ադրբեջանի իշխանությունները չեն իրականացրել նաև ընտրական օրենսգիրքը բարեփոխելու Վենետիկի հանձնաժողովի և եվրոպական այլ կառույցների հանձնարարականները, եվրոպական պատվիրակությունը մատնանշելով Ադրբեջանում հոկտեմբերի 19-ի հանրահավաքը, որի ոստիկանական ուժերը ցրել էին ուժի կիրառմամբ, շեշտել է, որ երկրում հավաքների ազատության վիճակն անմխիթար է։ Իրանը չի բացառում Միացյալ Նահանգների հետ բանակցությունները, անգամ գեներալ Սոլեյմանի իսպանությունից հետո, հայտարարել է Իրանի արտգործնախարարը։ Մոհամադ Ջավադ Զարիֆն ընդգծել է, դրա համար անհրաժեշտ է, որ Վաշինգտոնը չեղարկի Թեհրանի նկատմամբ սահմանված պատժամիջոցները։ Մեզ համար նշանակություն չունի, ով է նստած Սպիտակ տանը, մեզ համար կարևոր է, թե ինչ քաղաքականություն է այդ անձը վարում, ասել է Զարիֆը։ Ֆրանսիայի առողջապահության նախարարությունը հաստատել է, որ երկրում գրանցվել է Չինաստանից տարածված կորոնավիրուսով վարակման 3-րդ դեպքը, նոր վիրուսը ընդլայնում է աշխարհագրությունը, հիվանդության նոր դեպքեր են արձանագրվել նաև Ավստրալիայում, Մալազիայում։ Չինական Ուհան քաղաքում, որը համարվում է կորոնավիրուսի վրընկման էպիկենտրոնը, առաջին բժիշկն է մահացել, որը բուժել է կորոնավիրուսով հիվանդացած բնակիչներին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նշում է, մահացածների մեծ մասը տարեց մարդիկ են, որոնք ունեցել են առողջական այլ խնդիրներ։ Եվս Չինաստանում վարակման հետևանքով արդեն մահացել է 41 մարդ։ Չինաստանի նախագահ Սի Ցինպինը կառավարության հատուկ ժողով է հրավիրել, զգուշացնելու, որ կապված լուսնային նոր տարվա տոնակատարության հետ մահաբեր վիրուսի տարածման տեմպերն արագանում են։ Մերի Ներսիսյան, լուրեր։